Վաճառում եմ այս իմ պրեմիում դասի բնակարանը, որը որ գտնվում է Հանրապետության հրապարակի մոտակայքում։ Բնակարանից հրապարակ ընդամենը 5-ից 7 րոպեվա ոտքի ճանապարհ է։ Բնակարանը գտնվում է Վարդանանց փողոցում։ Բնակարանը վաճառում եմ առանց բրոկերի, որովհետև բնակարանի սեփականատերը ես եմ։ Բնակարանը գտնվում է քարե շենքի երրորդ հարկում։ Հեսա նկարը՝ քարե շենքի պատերը վերանորոգման ժամանակ։ Ունենք լրիվ փոխված նոր վերելակ։ Եկեք արագի մեջ ձեզ բնակարանը ցույց տամ։ Բնակարանը երկու սենյակ է, 40 քառակուսի։ Բնակարանում հանգիստ կարող է բնակվել 4 հոգի։ Դիվանը դառնում է մահճակալ։ Ունենք աման լվանալու սարք և խոհանոցի համար նախատեսված ամեն ինչ։ Իսկ սա միջանցքն է։ Այս շենքում է հենց բնակվել շենքի ճարտարապետը։ Շենքը դիմանում է 10 բալանի երկրաշարժի։ Տեսեք մեր դիզայներական գեղեցիկ լուծումները։ Սա Grohe ներկառուցվող տուալետն է, լոգանք ընդունելու մասը և լվացարանի ջրակայուն պահարանը իր հայլիով։ Դռներն էլ ենք մենք առանձին դիզայներական հավաքել ու ստացել։ Սա ննջասենյակն է, օրթոպեդիկ երկու կողմանի մատրասով, վիտրաժային պատուհանները և 4 հոգու համար նախատեսված պահարանը։ Սա էլ մեր դիզայներական նկարները և աղջիկների և կանանց համար նախատեսված շպարվելու զոնան։ Վիտրաժային պատուհանները ձայնամեկուսիչ են, իսկ սա հանգստի վայրն է, սուրճ խմելու տեղը։ Ունենք Baxi վերջին սերնդի համակարգը, պատշգամբում ջերմակայուն պահարանի մեջ։ Ունես Sony TV, PlayStation կամ թանկանոց, լվացքի մեքենա, հոսանքի տատանումներից չի փչանա։ Լսեք ուշադիր, աղմուկ չկա, ձայնամեկուսիչ է։ Բացել եմ, ինքներդ տեսաք դրսի աղմուկը։ Wi-Fi-ի տեղն է գլխիս վերևում, բնակարանի մեջ ունենք 50 հատ ռազետկա։ Էկոնոմ ռեժիմով աշխատում, համ տաքացնում է բնակարանը, համ է սառացնում։ Իսկ Baxi համակարգը աշխատում է, չերես սրա տաքացնում, ննջասենյակում է ունենք։ Նաև այս բնակարանը լավ կծառայի բիզնես նպատակով, բիզնեսմենների համար։ Այս բնակարանը կարող եք տալ շատ բարձր վարձակալությամբ կամ օրեկան։ Պատկերացնում եք, ուզում են ինձանից այս բնակարանը 2 տարի պայմանագրով ամսական 400 000 դրամ։ 152 000 դոլարի փոխարեն 145 000 դոլար սակարկած։ Զանգել միայն ռեալ գնորդները էս հեռախոսահամարով։ Ես բնակարանի սեփականատերն եմ։